Bari or har gelin gerner a spasenk esa mi anan kapi ուրեմն խոսքը կգնա այսօրվա հայտարարության մասին, որ սպասում ենք Արայիկ Հարությունյանը պետք է հայտարարություն անի, թե որ ժամիկանի դեռ ամենայն դեպս համացանցը դա ես չեմ հանդիպել ժամը, բայց գիտենք, որ դա կլինի այսօր, եւ անկախ նրանից, թե որ ժամին կլինի, ամենայն դեպս շարժման Միջանցքի ապաշտոնապակման ժողովրդական շարժման կողմից եղել է հայտարարություն, որ կհավաքվենք հենց շարժման շտաբի մոտ, որը որ տեղադրված է Վազգեն Սարգսյան 25 Մրոզովի շենք կոչվածը, այնտեղ կլինենք, կլսենք ինչ հայտարարություն անում Արայիկ Հարությունյանը, ուրեմն ամենայն հավանականության, որևիցե այս մեզ սպասելիք այդ կոշտ քայլերի մասին դժվար թե զրուց գնա, բայց դե ամենայն դեպս մենք սպասում ենք այդ հայտարարությանը, եւ եթե մեր սպասելիքները չարթարանան, հսկայուսի ոդա այդպես է լինելու է, ուրեմն ինչպես հայտարարվել է շարժման կողմից, որ եթե իշխանությունը կառավարությունը իրանք քայլեր չձեռնարկեն, ապա մենք շարունակելու ենք մեր գործունեությունը, մեր դեմ դրված նպատակին ենք ծառայելու, եւ որներ դա, բնականաբար դրա մասին շատ երկար ենք խոսացել, միակ ելքը, որ տեսնում ենք այս վիճակից դուրս գալու, դա հույսներից դնենք մեր վրա, ուրիշների վրա չդնենք, եւ ինքնուրույն հավաքվենք բազմամարդ, բազմահազար, տասնյակ հազարներով, եւ մեկնենք այդ քաշաթաղի, այսպես կոչված լաչինի միջանցք, եւ ինքներս պարզենք, թե ինչ է կատարվում, եւ ոնց ենք այդ հարցերը լուծում, այդ միջանցքը բացում, որտեղ այլ տարբերակ չկա։ Հիմա հավաքվենք վրանում նշված հասցեով Վազգեն Սարգսյան 25, կլսենք Արայիկ Հարությունյանի ելույթը, եւ բոլոր նրանք, ովքեր որ նույն ձեւի են տրամադրված, որ ավել սպասելու իմաստ չկա, բոլորին հրավիրում ենք այնտեղ, եւ այնտեղից մենք հայտարարելու ենք, թե ինչ քայլեր ենք անում, որպեսզի որ կարողանանք կազմակերպենք այդ շարժումը։ Նախորդ պետք է ասեմ, որ այդ շարժումը կազմակերպել է հենց ինքնիրանով որոշակի ժամանակ ապահանջելու, շատերն են դեռ են սկզբից, որ ասել ենք պետք է մեկնենք կամուրջ, մարդկանց տվում է, թե ուղղակի հավաքվեցինք ու մեկնեցինք կամուրջ, բայց չէ, մենք պետք է լավ պատրաստվենք, քանի որ խոսքը գնում է տասնյակ հազարների մասի, 10,000 կամ տասնյակ հազարների մասի, եւ մենք գիտենք, որ այդ խնդիրը դա հեշտ խնդիր չի, կան նաեւ անվտանգության հարցեր, կան կապի հարցեր, եւ ընդհանրապես հազարավոր մարդկանց այդ երթը կազմակերպելը ինքը մի օրվա գործ չի, բայց դե ոնց ենք մենք պլանավորում, ուրեմն այդ կազմակերպությանը պետք է անցնենք անմիջապես հենց այդ հայտարարությունից հետո, եթե այդ հայտարարությունը մեզ չբավարարի։ Այսքանն ասելիքս, ուրեմն ովքեր որ համակարծիք են, բոլորին հրավիրում ենք նշված հասցեով, եւ այնտեղից արդեն մենք անցնելու ենք մեր հետագա քայլերին։ Ուրեմն մենք դեր ենք ներելու, հարգելի ընկերներ, դուք էլ շատ են ասում, բա ինչ եղավ, ոնց եղավ, ինչի չենք այդ շարժումը կազմակերպում, անցնելու ենք միանգամից կազմակերպչական գործերին։ Բնականաբար ստեղ ռեսուրսներ է, պետական ռեսուրսներ պետք է հատկացնեն, եւ այս բոլորը մեր խնդիրն է հասնել դրան, որպեսզի որ ուրեմն այդ երթի կազմակերպման համար անհրաժեշտ բոլոր ռեսուրսները հատկացնվի իշխանության կառավարության կողմից, իսկ մնացած հարցերը կազմակերպչական, դա հենց շտաբի նախաձեռնող անդամներն են դրանով զբաղվելու, եւ բոլորս, եւ մեր ամբողջ ժողովրդով կարող են ներկայանալ, իրանք իրանց գաղափարները, առաջարկները ներկայացնել, եւ քայլ առ քայլ մենք պետք է այդ կազմակերպչական գործերը անենք, թե ահագին հարցեր կան, որի մասին մենք ներկայացնելու ենք, թե որոնք են այդ խնդիրները, այդ խնդիրները, եւ ոնց մենք պետք է լուծենք, եւ դրա լուծելու համար
ինչ պետք դա պետք է որ շատ մարդիկ ներկայանան այստեղ, սա է որոշիչը։ Ուրեմն եթե շատ ով ունենք շուտ ենք անելու, եթե էլի ասենք բա գիտեք ինչ ա մի հատ էլ եսի մի սորոք էլ են ասել, մի հատ էլ այդ սպասենք կամ հույսներ ես դնենք, որ սա միջազգային հանրությունը եւ այլն ինչ որ մի տեղից կշարժվի, քաղաքական լուծում կստանա, դա ուղղակի ժամանակ ենք ձգում եւ դա վտանգավոր է, որովհետեւ մենք պետք է հասկանանք, որ այո, դեռ կարող ենք դիմանալ, բայց մենք մեր ժամանակը, այդ ժամանակը մեզնից է գնում։ Համենայն դեպս չեմ ասում պետք է ափալ-թափալ վռազ որոշում ներկայացնենք, ոչ, բայց այն, որ պետք է ականջի հետև չգցենք եւ մեր ամբողջ ժամանակը եւ ռեսուրսները եւ մտքերը հենց դրան պետք ալնի ուղված, որ ոնց ենք այդ կազմակերպչական հարցերը լուծում։ Եվ վերջնական ասեմ, որ հենց այսօր հավաքվում ենք այնտեղ, ելույթից հետո քայլ առ քայլ հայտարարենք մեր անելիքների մասին եւ տեղում անցնենք գործերի։ Այո, բոլորիդ ներկայությունը անհրաժեշտ է, ովքեր որ համակարծիք են, ովքեր որ նման այդ ճանապարհով են տեսնում ես լուծումը, շատ կարևոր է որ ներկայանեք, որովհետև եթե շատ ունենք, ապա կառավարությունը ավելի շուտ կհամաձայնվի մեր պահանջներին, հասարակության պահանջներին։ Ուրեմն այսքանը, հարգելի ընկերներ, տենց պասիվ մի նստեք եւ ասենց ասեմ մի հուսահատվեք, իրականում Արցախը փրկելու տարբերակ կա, եւ այդ տարբերակը հենց այդ ինչի մասին որ խոսում ենք, մնում է բոլորս համախմբվենք եւ միասնական ուժերով այս հարցին լուծում տանք։ Ուրեմն այս պահին այսքանը, բոլորիդ կսպասենք Վարանի մոտ Վազգեն Սարգսյան 25-ում, հենց մենք դեղ կլնենք եւ դեղից էլ կլսենք Արայիկ Հարությունյանի հայտարարությունները եւ կսպասենք, որ մարդիկ միանան։ Այսքանը, հաջողություն, մինչ հանդիպում։